Հայաստանի ռուսական դոսյեն։ Պետք չէ իրար խառնվել եւ մատնվել խուճապի։ Հայկական սոցցանցային տիրույթում եւ մեդիադաշտում լայն տարածում է գտել դոսյե տեղեկատվական տիրույթի հրապարակած նյութը, որը վերաբերվում է Հայաստանի վրա ռուսական ազդեցության մեխանիզմներին։ Նյութը տարածվել է բավականաչափ եւ թերևս չկա դրա բովանդակությունը շարադրելու անհրաժեշտություն, առավել եւս որ այն խոշոր հաշվով չի պարունակում որևէ առանձնահատուկ նորություն։ Իհարկե, տվյալ պարագայում հնարավոր է արձանագրել, որ ռուսական հատուկ ծառայությունների գաղտնի փաստաթղթերին արվող հղումները փաստական ապացույց են այն ենթադրությունների եւ եզրակացությունների, որ Հայաստանում ռուսական ազդեցության գործակալների առնչությամբ անում է Հայաստանի Հանրապետությունը տարիների վեր։ Մյուս կողմից, սակայն, առանց դրա էլ Հայաստանի Հանրապետությունը առանձնապես կասկածներ չի ունեցել հասարակական քաղաքական դաշտի հիմնական դերակատարների առնչությամբ ունեցած եզրահանգումների մասով։ Իսկ դրա պատճառն այն է, որ նրանք իրենք գործել են չափազանց բաց ու անթակույց, ինչը սակայն տվյալ պարագայում կապ չունի հանրային հաշտվողականություն եւ թափանցիկություն երևույթների հետ։ Միևնույն ժամանակ դոսյեում հրապարակվածը իր տեղեկատվական պաշարով թերևս չի արտացոլում անգամ մի փոքր մասն այն երևույթի, որին անդրադառնում է։ Միևնույն ժամանակ ինքնին զարմանալի չէ հանգամանքը, որ խորհրդային 70-ամյա անցյալ ունեցող հանրապետությունը, ստանալով անկախություն, անկարող էր լինելու ձերբազատվել այն հատուկ ծառայության ազդեցությունից, որն իր բնույթի կազմակերպությունների շարքում եղել է աշխարհում գերհզորներից մեկը, եթե ոչ առաջինը։ Խոսքն իհարկե խորհրդային պակի մասին է, որը թեև ֆորմալ առումով այժմ գոյություն չունի, այնուհանդերձ դեֆակտո պարզապես չէր կարող դադարել գոյություն ունենալ իր դրամաբանությամբ, մեխանիզմներով, իր ազդեցության ոլորտներով, իր ազդեցության գործակալներով։ Առավել ևս, որ ի վերջո դրա բազայի վրա է կառուցվել նաև ռուսական դաշնային անվտանգության ծառայությունը։ Հետևաբար, միամտություն է կարծել, թե Հայաստանը, այն էլ պատերազմական պայմաններում ձևավորվող պետությունը, կարող էր էական քայլեր անել այդ ազդեցություններից դուրս լինելու համար։ Միևնույն ժամանակ, նույնքան միամիտ է մտածել, թե Հայաստանում գործունեություն են ծավալում միայն ռուսական ազդեցության խմբեր։ Հայաստանում թերևս գործունեություն են ծավալում այն ուժային կենտրոնների ենթակա ազդեցության խմբեր, որոնք էական հետաքրքրություն ունեն Կովկասյան ռեգիոնի հանդեպ, եւ իհարկե այն ուղությունների, որտեղ էական նշանակություն եւ դեր ունի հայկական գործոնը, օրինակ Մերձավոր Արևելքը։ Մյուս կողմից, այդ հանգամանքը անշուշտ պետության կործանման, կորած լինելու, ներկայի ու ապագայի հանդեպ ապոկալիպտիկ հոգեվիճակի եւ տրամադրվածության մեջ հայտնվելու պատճառ չէ։ Ի վերջո, հարկ է արձանագրել, որ աշխարհում անգամ ամենից ուժեղ ուժային կենտրոնները ենթակա են լինում մրցակիցների գործակալական ազդեցության խմբերի գործունեության։ Միտեղ բավականին մեծ է հակազդեցության, նաև վերհսկողության, նաև կառավարելիության, նաև հակադարձ պատասխան ազդեցության միջոցով հավասարակշռման ներուժը։ Մեկ այլ տեղ դա լինում է շատ քիչ կամ չի լինում ընդհանրապես։ Բայց այդ հանգամանքը մեզ պետք է հուշի, որ գլխավոր շեշտը պետք է դրվի հենց հակազդեցության ներուժի ընդլայնման քաղաքականության վրա, որովհետև ազդեցությունը չեզոքացնելու ուղղությամբ անմիջական աշխատանքը դատապարտված է լինելու Սիզիփոսյանի։ Մյուս կողմից, ի հերթին հարց կառաջանա, իսկ այդ մեծ ազդեցությամբ խմբերը թույլ կտան ուժեղացնել, բարձրացնել փաստորեն իրենց դեմ պայքարի ներուժը։ Այստեղ հարկավոր է թերևս արձանագրել մի կարևոր նրբերանգ։ Ի վերջո, այդ խմբերը անգամ հաճախ մեկ կենտրոնի պարագայում տարբեր են, ունեն տարբեր շահեր եւ մոտիվներ, հետեւաբար շահերի բախում։ Հայաստանը պետք է կարողանա օգտագործել այդ հանգամանքը եւ այդպիսով հնարավորինս արդյունավետ պետական կառավարումով բարձրացնել արտաքին ազդեցության հակազդման իր ներուժը, ժամանակի ընթացքում արդեն որակապես եւ քանակապես փոխելով պատկերն այդ ազդեցության խմբերի առկայության իմաստով։ Դա բարդ գործընթաց է, սակայն մի բան կասկածից վեր է, որ այդ հարցերը չեն կարող լուծվել խրոխտ հայտարարություններով, դրանք պահանջում են նուրբ եւ մանրագրկիտ հաշվարկ։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհավորական ուղերձ է հղել Հայաստանի անկախության 29-րդ տարեդարձի առիթով։ Սիրելի ժողովուրդ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, Արցախի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, Սփյուռքի հպարտ հայություն, շնորհավորում եմ բոլորիս Հայաստանի անկախության տոնի առիթով։ 29 տարի առաջ այս օրը տեղի ունեցած հանրաքվեով մեր ժողովուրդը միամուր ամրագրեց Հայաստանի անկախությունը։ 1991 թվականի սեպտեմբերի 21-ի հանրաքվեն մեր ժողովրդի պատմության ամենակարևոր իրադարձություններից է, որի սկիզբը դրվել էր դեռ 1988 թվականին Արցախյան շարժման։
Հանրաքվեի արդյունքները ողջ աշխարհին ազդարարեցին հայ ժողովրդի ազատատենչ կամքը ունենալու անկախ ու ժողովրդավար պետություն։ Անցած 29 տարիների ընթացքում մենք միասին բախվել ենք բազմաթիվ փորձությունների, պատերազմ, սոցիալ-տնտեսական բարդություններ, արտագաղթ, կեղծված ընտրություններ, հոկտեմբերի 27, քաղաքական բռնաճնշումներ, մարտի 1, ճգնաժամային իրավիճակներ ու հուսալքություն։ Բոլոր այս դժվարությունները, սակայն, չէին կարող կոտրել հայ ժողովրդին։ 2018 թվականի ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխությունը պետական լավատեսության, քաղաքացիական վճռականության պերճախոս արտահայտություն դարձավ, որով ապացուցվեց, որ ինքնիշխան, ազատ, հզոր ու երջանիկ պետություն ունենալու հայ ժողովրդի կամքը ուժեղ է, քան երբևէ։ Ինքնիշխան ու ազատ պետությունը, այդ պետության հավիտենականությունը հայ ժողովրդի ազգային օրակարգի առանցքում է։ Ահա, եւ մեր բոլոր ուժերը պիտի կենտրոնացնենք այս օրակարգի ամենօրյա սպասարկման վրա։ Սիրելի հայրենակիցներ, այսօր կհրապարակեմ Հայաստանի մինչև 2050 թվականի վերափոխման ռազմավարությունը, որը ոչ թե կարծրացած մի փաստաթուղթ է, այլ 2050 թվականի Հայաստանի Հանրապետության մասին մեր պատկերացումները, նպատակները, այդ նպատակներին հասնելու ուղիները քննարկելու, ճշգրտելու, իրագործման վերաբերյալ որոշումներ կայացնելու եւ իրագործման ընթացքը վերահսկելու մեխանիզմ։ Հավատում եմ, որ սրանով մեր պետական կյանքին նոր փուլ ենք թևակողում, երբ պետությունը կառավարում ենք ռազմավարական դրամաբանությամբ, երբ այսօր կայացրած ամեն որոշում ունի ոչ միայն ընթացիկ, այլև 10, 20, 30 տարվա ռազմավարական թիրախներ ու նպատակներ։ Սա մի մեխանիզմ է, որ ապագայի մասին քննարկումները, ապագայի պլանավորումն ու կառուցումը պիտի դարձնի մեր ամենօրյա աշխատանքի անբաժանելի մաս։ 1991 թվականին մենք չգիտեինք, թե ինչպիսին է լինելու 2020 թվականի Հայաստանը, ու բազմաթիվ օբյեկտիվ ու սուբյեկտիվ հանգամանքների բերումով ժամանակ չտրամադրեցինք այսօրվա մասին մեր պատկերացումները ձևակերպելու եւ դրանց իրագործումն ամենօրյա անելիք դարձնելու վրա։ Բայց ժամանակը մեզ անխուսափելիորեն կանգնեցնում է նման խնդրի առաջ։ Մենք չենք կարող սպասել 2050 կամ 2100 թվականի գալուն, տեսնելու համար, թե ինչպիսին է դարձել Հայաստանը։ Մենք պլանավորում ենք այդ Հայաստանը գծագրենք ու կառուցենք այն այսօրվանից։ Ըստ այդմ, օրվա բազմաթիվ ու բազմապիսի հարցերի, երբեմն ուսահատեցնող ու շփոթեցնող հեղեղից պետք է առաջնահերթություն տանք նրանց, որոնք մեզ կապում են 2050-2100 թվականի Հայաստանի հետ։ Անկախության 100-ամյակը նշող Հայաստանի Հանրապետության քաղաքացին պիտի տեսնի, որ մենք մտածել ենք ոչ միայն մեր, այլև իր մասին։ Պիտի զգա մեր գործողանքն ու պատասխանատվությունը Հայաստանի ապագայի, այսինքն իր ներկայի նկատմամբ։ Այդ օրվա մասին մեր այսօրվա երազանքները պիտի տեսնի իրագործված։ Համոզված եմ, մենք ունենք բավարար կամք, հմտություն, միասնություն ու իմաստություն մեր ամենօրյա օրակարգը այսպիսի աշխատանքով լցնելու եւ Հայաստանի ու հայ ժողովրդի հավիտենության համար անասան ինստիտուցիոնալ պայմաններ ապահովելու համար։ Սա մեր սերնդի առանցքային առաքելությունն է եւ այդ առաքելությունն իրագործելու ենք միասին։ Եվ ուրեմն, կեցս է ազատությունը, կեցս է Հայաստանի Հանրապետությունը, կեցս ենք մենք եւ մեր երեխաները, որ ապրում ենք ու ապրելու ենք ազատ եւ երջանիկ Հայաստանում։